Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։ Առաջին ալիք Ամերիկան ներկայացնում է Ողջույն, առաջին ալիք Ամերիկայի եթերում հայրենակիցն եմ։ Մեր այսօրվա թողարկման հերոսներն անցել են բարդ ճանապարհ, կարողանալով ի վերջո ընդունել բարդ որոշում եւ հայրենիքում կառուցել նոր ապագա։ Գևիկ Մարտիրոսյանն ու Փեգահ Դաստմալչին ընտրել են Հայաստանում իրենց պատմությունն ու հոգևոր ինքնաճանաչման գործընթացը շարունակելու տարբերակը, հիմք դնելով հայրենադարձության եւս մեկ հաջողված ու գեղեցիկ կայացման ընթացքի։ Հայրենակցի հերթական բացահայտման մյուս մանրամասները հաջորդիվ։ Գևիկ, Փեգահ, ողջունում եմ ձեզ, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, մերսի, շատ լավ։ Մերսի։ Այսօր խոսելու ենք ձեր կյանքի գործունեության արմատների եւ իհարկե Հայաստան տեղափոխվելու մասին։ Պատրաստ եք։ Պատրաստ ենք։ Այո, իհարկե, պատրաստ ենք։ Մեր զրույցը սկսենք ամենասկզբից, ձեր արմատներից։ Ինչպես գիտենք, դուք Հայաստան եք տեղափոխվել մեր հարևան Իրանից, տարբեր քաղաքներից, եթե չեմ սխալվում։ Այո։ Խնդրում եմ պատմեք ձեր կյանքի իրանական ժամանակահատվածի եւ իհարկե ձեր արմատների մասին։ Եսի տեղափոխվել եմ Իրանի Թեհրան քաղաքից, դե մինչև 35 տարի լրիվ այնտեղ եմ ապրել ու 2019 թվականից տեղափոխվել եմ այստեղ ու արդեն կարող եմ ասեմ կյանքիս կես մասը լրիվ Իրանում եմ եղել, այդ որոշումը տենց միանգամից մի գիշերով էլ չի եղել, դե քանի որ ես այստեղ ինչ-որ ուսանող էլ եմ Պոլիտեխնիկ համալսարանում, դրանից հետո նորից տեղափոխվել եմ Իրանում ու այնտեղ ընտանիք եմ կազմել ու դրանից հետո տեղափոխվել եմ այստեղ։ Փեգահ 19 թվականից առաջի անգամ եկել եմ այստեղ, որ մամայի ընտանիքը տեսնեմ ու բան եղավ, որ ես որոշեցի, որ ավելի շատ ուզեցել եմ, որ այստեղ մնալ, ունեցել եմ այս նպատակ ու ծրագիրը, որ գնամ քույրիկից մոտ, բայց որ եկել եմ այստեղ հայերի հետ մի քիչ շփվել եմ, մի քիչ ավելի շատ եմ ճանաչել, ավելի շատ հանգիստ եմ զգացել ու այստեղ եմ մնացել։ Ինչպիսին էին ձեր առաջին տպավորությունները Հայաստանի մասին եւ արդյոք ձեր նախնական պատկերացումները համապատասխանեցին իրականությանը։ Հայաստանում, Երևանում շատ ամեն ինչ հաճելի է, շատ ուրախ են ու ես այդ եմ սիրում, որ սենց կանանցի համար շատ հարմար է ապրել այստեղ։ Օրինակ ես մենակ եմ ապրել այստեղ, բայց տենցա որ Ես վատ չես զգացել։ Այո, վատ չեմ զգացել։ Դե իմ պարագայում մի քիչ տարբեր է, քանի որ եսի տարիների ընթացքում միշտ շփվել եմ այստեղի հայերի հետ ու Հայաստանում ելել եմ, բայց այդ նպատակը ուզենամ լրիվ տեղափոխվեմ այստեղ ապրելը, այդ լրիվ ուրիշ տեսք ունեցա իմ համար ու մի քիչ իմ պատկերացումների հետ մի քիչ չի համընկել, քանի որ մտածում եմ ավել հեշտ պետք է լինի իմ համար, բայց այդքան էլ հեշտ չի ելել։ Բայց ամեն դեպքում կարողացել եմ այստեղ մնալ, ապրել ու արդեն աշխատում եմ։ Երբևէ այս ընթացքում ունեցել եք զղջման, ափսոսանքի պահեր, երբ դժվարությունների եք հանդիպել, երբ կասկածել եք արդյոք ճիշտ որոշում եք կայացրել։ Դժվար պահել ելեր իմ համար ու այո, ինչ-որ պահել ելեր, որ ափսոսել եմ ու կարող փորձել եմ, որ նորից վերադառնամ, բայց ամեն դեպքում այդ բաները չի պատճառել, որ լրիվ տեղափոխվեմ նորից Իրանում ու փորձել եմ, որ այստեղ մնամ ու հաղթահարել եք այդ ապրումները։ Այո։ Փեգահ ձեր պարագայում։ Իհարկե, հա, ես էլ մի քանի անգամ ինձ մոտ էլ եղել է տենց, որովհետև մի հատ քույր ունեմ, որ Ֆրանսիայում ապրում, որոշելի որ գնամ այնտեղ ու շատ կապված ենք բանի ընտանիքի հետ ու տենց էր որ մենք տենց ենք մեծացել որ մենակ ես քույրիկս երկու աղբերներս ու մաման պապաս մի քիչ դժվար է մեր համար բայց Հայաստանում որ ապրել եմ տեսել եմ որ կարող եմ սենց սովորել եմ որ այստեղ ապրել այստեղ եմ սովորել լեզու այստեղ եմ սովորել ամեն ինչ ու ավելի շատ հանգիստ եմ եղել ու որոշեցի որ այստեղ մնալու ինձ ուժ է տվել դրա համար վերջի բանը քայլը էդ էր որ այստեղ եմ մնացել
Այսօր դուք երկուստ էլ Հայաստանում զբաղվում եք ֆիթնես գործունեությամբ եւ հետաքրքիր է ինչպես եք ընտրել առողջ ապրելակերպի ոլորտը։ Արդյոք ընդհանուր հետաքրքրություններն են պատճառ դարձել, որպեսզի դուք հանդիպեք եւ ծանոթանաք իրար հետ։ Իմ դեպքում այս ապրելակերպը ու այս որոշումը լրիվ ինքնուրույն է, առողջ ապրելակերպը սկզբից իմ կյանքի մեջ էր ու դրան պահպանելով ու մի քիչ ավել մարզվելով ու հանուն դրան ավել տեղեկություններ ստանալով փորձել եմ, որ այս ոլորտի մեջ ավել շատ աճեմ ու դրանից հետո ինչ-որ մրցումների եմ մասնակցել, ավել պրոֆեսիոնալ եմ նայել դրան ու մինչև այսօրս այստեղ եմ հասել։ Պեգա։ Իմ մոտ էլ ուրիշ էր, մեծ աղբերս, որ մարզիչ ա եղել ու մենք էլ տենց սովորել ենք, որ առողջ ապրենք ու պարապենք ու փոքր վաղտերից գնացել եմ պարապել եմ, ջիմ եմ գնացել ու դենց եմ որոշել, որ իմ համար ճիշտն ասած դժվար որոշել չէր, որ ասեմ շատ դժվար է, բայց հավեսով եմ արել ամեն ինչ։ Հետաքրքիր է ուսումնասիրելով հայկական եւ իրանական մշակույթները, ինչպես են հայ հասարակությունն ու իրանական հասարակությունները վերաբերվում ֆիթնես գործունեությանը, առողջ ապրելակերպին, արդյոք տարբեր են մոտեցումները, թե ավելի շատ ընդհանրություններ կան։ Տարբերությունները այդքան չեն եղել իրականում։ Մենք հայերս Իրանում այդ հնարավորությունները ունեցել ենք, որ մեր ջիմերում, որը լրիվ հայկական մշակույթի մեջ է, աղջիկները տղերքը մի տեղ են իրար հետ մարզվել ու իրականում այդքան տարբերություններ չի եղել, մանավանդ Թեհրանի հայկական մշակույթի համար։ Պեգա, այստեղ ավելացնելու բան ունեք։ Ես էլ բան եմ, Գևիկի հետ համաձայն եմ ճիշտ ասեմ։ Իսկ հետաքրքիր է ձեր ընկերությունը ավելի շատ օգնում է ձեր գործնական հարաբերություններին, թե հակառակը։ Լինում են դեպքեր, երբ ձեր վեճերը, թյուրիմացությունները, իրար չհասկացված լինելու հանգամանքները բերում եք, տեղափոխվում եք սրահ։ Տեսեք, իրականում մեր ընկերությունը լրիվ էր ջիմից։ Այսինքն մենք հանուն այս աշխատանքի ավել շատ ենք իրար մոտեցել, ավել իրար հանգիստ ենք զգացել, ավել լավ ենք իրար հասկացել ու այս աշխատանքը, քանի որ լրիվ իրար հետ ենք անում, կարող եմ ասեմ, օրվա լրիվ ժամը մենք իրար հետ ենք ու եթե ինչ-որ դեպքեր լինում ա, վեճեր լինում ա բան, հենց ջիմում ավել հեշտ ա լինում դրան լրիվ լուծել, եսի դրան լրիվ պլյուս եմ նայում, քանի որ թե իրար հետ ենք աշխատում, նույն վայրում ենք աշխատում ու եթե ինչ-որ դեպքեր լինում ավել հեշտ են կարողանում դրանք հաղթահարենք։ Տենցա որ մենք որ գալիս ենք այստեղ ամբողջ օրը աշխատում ենք, ավելի շատ ենք հոգնում, բայց որ իրար հետ ենք աշխատում, մեզ ավելի լավ ենք զգում, որ կարող ենք իրար օգնել։ Մեր համար էսի շատ կարևոր է։ Հա, ես ու մի հատ բան ավելացնեմ, քանի որ իրար հետ այս աշխատանքը ավելի լավ ենք հասկանում, եթե ինչ-որ հոգնածություն ա ելնում, ինչ-որ դժվարություն ա ելնում, թե Պեգան է ինձ հասկանում, թե ես եմ կարողանում իրար հասկանալ։ Եթե ես մտածում եմ, որ եթե լրիվ տարբեր ոլորտի մեջ ենք աշխատում, դա մի քիչ ավելի դժվար կլներ։ Հիանալի է։ Նկատել ենք, որ վերջին տարիներին թե Հայաստանում եւ թե առհասարակ ամբողջ աշխարհում առողջ ապրելակերպը կարծես ավելի մոդայիկ է դարձել եւ գնալով ավելի շատ մարդ է այցելում մարզասրահներ, ընդ որում ոչ միայն ուղղակի գեղեցիկ կազմվածք ստանալու համար, այլ հենց առողջ ապրելակերպի։ Այս տենդենսը ձեզ համար ավելի շատ մարտահրավեր է, թե հնարավորություններ է բացում նոր։ Այս ոլորտի մեջ հելերեմ Իրանում լրիվ հոբի, այսինքն այս բիզնեսով չեմ զբաղվել ու հիմա որ տեղափոխվել եմ Հայաստան ու սրանով եմ աշխատում, էսի ավելի շատ մարտահրավեր է իմ համար ու սիրում եմ, որ այս ինչը որ եսի զգացել եմ ու մինչև այս տարիքս, այսինքն գաղտնիք էլ չելնի 44 տարեկան եմ, այս կերպարս, այս տեսքը, այս մտածելակերպը սիրում եմ, որ կարողանամ փոխանցեմ ու կարողանամ ավելի շատ ժողովրդի մեջ այս մոտեցումը ելնի, որ կարողանան ճիշտ հասկանան, որ այս ապրելակերպը ինչքան պլյուս բաներ է կարող ունենալ։ Իմ համար էլ մոտավորապես նույնն է, կանանցի հետ, որ աշխատում են, որ տեսնում են, որ այս lifestyle-ը ավելի շատ են ընդունում, շատ հետաքրքիր է իմ համար, որովհետև Իրանում, որ մենք ապրել ենք,
միշտ կապ չունի աղջիկ տղա, միշտ պարաբել են շուտվանից, բայց Հայաստանում որ տեսնում եմ սկսել են պարաբել, ավելի շատ առողջ ապրել, իմ համար շատ կարևոր է, որ ես էլ կարամ սպորտությունը փոխանցեմ իրան։ Արդյոք Հայաստանում կարողանում եք հաջողությամբ համադրել կնոջ եւ ֆիթնես մարզչի կերպարները եւ եթե օրերից մի օր ընտրության առաջ կանգնեք, ո՞րն եք ընտրելու այդ կերպարներից։ Իհարկե գին։ Իհարկե։ Ես սիրում եմ այս գործը շատ, իհարկե որ դու գալիս ասենք տեղափոխվում ես ուրիշ երկրում որ ապրես, պետք է մտածես ապրելու համար աշխատես, ճիշտն ասած, բայց եթե ուզում եմ անկեղծ լինեմ, ես կորոշեմ գին ու ընտանիք ունենալու գին մնալ։ Հետաքրքիր է, որ ձեր պարագայում սա ոչ միայն զուտ գործունեության ոլորտ է, այլ նաև կենսակերպ։ Կենսակերպը արդյոք օգնում է հաջողության հասնել նաև աշխատանքում, թե հակառակը ավելի հոգնած եք լինում այդպես։ Չէ, իրականում մեր համար ավելի հեշտ է լինում, քանի որ այս ապրելակերպը իրական ոչ թե ձևացնելու ապրելակերպը մեր համար, մենք հենց այդպես ենք ապրում իրականում։ Եվիկ, Պեգա, դուք երկուսդ էլ երկար տարիների փորձ ունեցող ֆիթնես մարզիչներ եք։ Խնդրում եմ նաև մեզ ու մեր հեռուստադիտողին ներկայացնեք ինչ նոր արարություններ եւ ինչ յուրահատկություններ եք կիրառում ձեր ֆիթնես մարզումների ընթացքում։ Ես ու Պեգա տարիների փորձ ունենալով այդ մակարդակի ենք հասել, որ մարզիկներ ովքեր փորձում են մեր հետ մարզվել, սկիզբը սաղը իրանց տվյալները ստանալով ու դրանց ուսումնասիրելով, այո, իրանց համար դիետա ենք կազմակերպում, իրանց համար մարզումներ ենք նախատեսում, որ կարողանան իրանց նպատակին ավելի ճիշտ ձևի հասնել։ Աղջիկների հետ մարզումները եւ տղաների հետ մարզումները իրենց տարբերությունները ունեն, չէ՞։ Իհարկե հա, կա, բայց աղջիկների հետ մի քիչ ուրիշ է, որովհետև կլինի որ աղջիկ կա, չի սիրում շատ ուժային վարժություններ անի, բայց էլի կա որ ուզում անի։ Դրա համար պետք է իմանաս որ նպատակները որ այո, ոնց են, ինչ են ուզում ու դիետայի հետ կապված ամեն ինչ տարբերվում է։ Իսկ ինչպես պետք է պլանավորել ճիշտ մարզումները, ինչից պետք է սկսել եւ ամենավերջում ինչը պետք է անել։ Տեսեք, սկզբնական շատ պարզ է, ով սրահ է մտնում մարզվելու համար, ես սկիզբը իրան մի քիչ հոդեր տաքացնելով սկսում եմ ու ընթացքում փորձում եմ, որ իրան մկանները չափավոր ծանր քաշերով տանջեմ, որ կարողանամ իր նպատակին հասցնեմ։ Նրանց տանջում եք, բայց վերջիվերջում նրանք երջանիկ են դուրս գալիս սրահից։ Երջանիկ, հոգնած ու մի քիչ էլ տենց ինչպես ասած սկզբում դժգոհ, բայց հետո վերջում երևի ուրախ։ Հետաքրքիր է մարզումներից, ծանրաբեռնված աշխատանքային առօրյայից կտրվելու ինչ միջոցներ եք նախընտրում, արդյոք ձեր նախասիրությունները նույնն են կամ նման են, թե հակառակը։ Մեր նախասիրությունները բարեբախտաբար շատ իրար մոտ են ու այստեղի մի քիչ դժվար ու երկար աշխատանքից հետո փորձում ենք, որ Հայաստանի բնությունի մեջ մի քիչ ցրվենք ու ինչ որ քաղաքներ փորձում ենք, որ հետ կարճ ժամկետի մեջ փորձենք եւ լինել։ Օրինակ ինչ որ ժամանակով Դիլիջան ենք տեսել,
Գյումրի են գնացել ու էլ որտեղ են գնացել չեմ հիշում։ Ծաղկաձոր են գնացել։ Սաղ որ այստեղ մարզվում ենք, մարզում ենք, այնտեղ փորձում ենք մի քիչ հանգստի մեջ ելնենք։ Ավելի пассив հանգիստ եք Այո, դառնում։ пассив հանգստի մեջ։ Արդեն 7 տարի է ապրում եք Հայաստանում։ Հետաքրքիր է, այսօր արդեն ձեզ զգում եք հայկական հասարակության լիարժեք անդամ։ Այո, դե նկատի ունելով, որ այստեղ արդեն 7 տարի ապրում ենք ու աշխատում ենք, դե այո, մեզ լրիվ լիարժեք այստեղի հասարակության մեջ ենք զգում Հայաստանի։ Միջև սովորելը մի քիչ դժվար էր, բայց հիմա լրիվ բան ենք, որ Այստեղ արդեն ձեզ տանն եք։ Այո, տանն ենք զգում, քաղաքացի ենք զգում ու մի մասն ենք։ Եթե փորձենք համեմատել հայկական եւ իրանական հասարակությունները, ինչ տարբերություններ կառանձնացնեք։ Կա ինչ-որ բան, որը բնորոշ է միայն հայկական հասարակությանը։ Դե այստեղ մարդիկ ավել բարի են, ավել շփվող են ու քրիստոնական երկիր է ու մեզ ավել հանգիստ ենք զգում ու այստեղի ապրելակերպը ավել համընկնում է մեր հայկական մշակույթին, քանի որ հենց այստեղ իսկապես հենց հայկական մշակույթը ավել մեզ մոտ ենք տեսնում իրեն։ Կարաս հանգիստ դուրս գնաս, կարաս հանգիստ Այստեղ ապահովությունն է։ Այո։ Ապահովությունը շատ հարմար է, այստեղ շատ լավն է։ Եվ մենք հասանք մեր վերջին հարցին, որը տալիս ենք մեր բոլոր հյուրերին, հիմնվելով ձեր անձնական փորձի եւ փորձառության վրա, ինչ խորհուրդ կտաք մեր այն հայրենակիցներին, որոնք տարիներ շարունակ ապրում են արտերկրում, միշտ երազում են հայրենիք տեղափոխվելու մասին, բայց այդպես էլ վերջնական որոշում կայացնելու համարձակություն չեն գտնում։ Եթե ուզենամ զգացմունքային պատասխանեմ այս հարցին, սաղն էլ ովքեր իրանց հայրենիքից դուրս են, շատ են սիրում իրանց հայրենիքում ապրեն, իրանց երկրում ապրեն, քանի որ այստեղի մշակույթը իրանցն է, այստեղի լեզուն իրանցն է, բայց այս փորձը ունենալով, այստեղ տեղափոխվելով, կարող եմ ասեմ, որ էդի լրիվ ու բավարար որոշում չի։ Եթե ընտանիքով ես տեղափոխվում, ամենակարևոր եւ ամենամեծ մասը այստեղի աշխատանքն է, որը պետք է իրանով կարողանաս փող աշխատես ու կարողանաս ընտանիքիդ երջանիկ պահես։ Ամեն դեպքում ամեն մարդ փորձում է, որ իր ընտանիքին ամենալավ ու ամենաբավարար կյանքը փոխանցի։ Ու այստեղ տեղափոխվելով, եթե չկարողանաս հարմար աշխատանք ճարես ու հարմար գներով աշխատես, չես կարողանա այդ ուզած կյանքին հասցես։ Պեգա, կիսում եք Գևիկի կարծիքը։ Այո, կիսում եմ, մենք արդեն փորձել ենք ու այդ ճանապարհին անցնել ենք ու չենք փոշմանել։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Մենք էլ շատ շնորհակալ ենք, որ կարողացանք մենք էլ կիսվենք ու ինչ-որ խոսքեր, որտեղ չենք խոսացել, այստեղ խոսանք ձեզ հետ։ Պեգահի եւ Գևիկի պատմությունը ցույց է տալիս, որ հայրենադարձությունը կարող է փոփոխություններ եւ նոր գույներ ավելացնել ոչ միայն հանրային կյանքում, այլ նաեւ բիզնես միջավայրում։ Մենք կշարունակենք հայրենակցի շրջանակում բացահայտել եւ պատմել այնպիսի պատմություններ, որոնք փոխանցում են դրական լիցքեր, փոխում ավանդական պատկերացումները հայրենիքի ու հայրենադարձության մասին եւ վարակում մեր շատ այլ հայրենակիցների։ Այսօր այսքանը, կհանդիպենք։